ինստիտուտը միացրել են մանկավարժական ինստիտուտի հետ։ Եվ այն որ մեր առաքելական թեմն է միացրել են Վիոլա Ջուր։ Դու ինչի սահմանում ես որ այդ 2000-ի համար դու այդ քո ամբողջ համագյուղացիների ծախել ես, այսինքն քո նման մարդիկ եղել են ոչ միայն գյուղի պետ, այլ քո նման մարդիկ եղել են կոտորածից առաջ, կոտորածից տարիներ առաջ ընթացքում եղել են Ստալինի ժամանակ, միշտ եղել եք արա դուք։ Հիմա ասում են բայց կոտորած են ուսումնասիրում, ասում են ոնց եղավ որ 15 տարի եղավ, այ քո պատճառով եղավ, չես մտածում որ դու դատվելու ես, դու դատվելու ես բարած դու։ Ախպեր ոչինչ, ես բարածն եմ ու թող դատվեմ, որ դատվեմ մաքսիմում, լինելու եմ բարած դատ։ Հայ տղա ես, չէ՞, յանով ես, չէ՞, վերջանը թորնիկ ինչի ան, ասկանած յանած արձականյաս չլի։ Դու ես հորիներ եք ոքոր պարկի տղա ես եմ, համեր մատացելի սկար հոգ ես լապամանիցըց զրկել ինչի իշեց է տարածա լապամանիցըց զրկել են ասում է թորնիկ լապամանը ինչա ոնց ինչ ես ես դեղին ամանը որտեղս լապում է այսինքն դուք տանը ունեք դրանից ախպեր Այո, բայց ինչ ապուշ մարդ ես թորնիկ, ուրեմն դուք ունեք տանը, հա, այդ լապաման որից լապում եք, եկել ես ուրիշից ես ուզում։ Այո, մեր տանը չկա այդ բան, մեր տանը կա ապսե, պատառաքան, դանակ, բաժակներ, բայց մեր տանը լապաման չկա, լապաման դա ձեր տանը, ես չեմ ասում դա վատ բան է, ասում եմ ձերն է, եթե ձերն է, դու ինչի ես եկել ուրիշից ուզում։ Պատերազմից հետո ո՞նց են գնում պատերազմ։ Պատերազմից հետո գնում են պատերազմ, այդպես բան որը երկրում կա, պատերազմից հետո 3000 հոգի պատերազմից հետո գնացել են պատերազմ, այդ էլ որն է, հագնել այդ բաները, կամուֆլյաժը, զենքը, հա ու գնում են հետ մի բան, տեղս չեմ կարա ասել, հա դու չես կարա, ես կարամ ասել, ուզում ես տեղդ ասել, դու կամ դիցերնակա բերդի խոտերի մեջ ես, այդ կամ այն բանի ճանապարհ, երրորդ պասի ճանապարհ են Պանթեոնի մոտերքն ես, այն ծրվերի տակոտը լարեր են երեխում, ուրոտ։ Հատ ու մետ պատկասիք միատ չեչեն երիտասար, որ տենց բան անի են, հատ պատկասեք, բայց չեչենը, կամ մյուսները, ոչ ոք չի ասում, մենք 4000 տարվա, մենք թասիպ, մենք ես ունենք, են ունենք, նանեկացի, մարեկացի, չեչենը հայելային չի հախնում, ու ով ուզում ալինի, ինչ ազգեր ուզում ալինի, եթե տարածքները հանձնում, իչ զինվորական էլիտան, գեներալը, եթե զոհերը տալիս, հանում է ու խփում է ճակատին։ Ու մեր վրեժի ժամանակը եկել է, մենք պտի այդ թալանչիների մուրը հանենք։ Դրա համար ես հողերը հանձնում այդ տականք։ Այդ հողերը 30 տարի առաջ են հանձնած եղել։ Արյունով ազատագրված ես փոքրիկ հողակտորը, ով տվեց թշնամու, իհարկե դու ճորտ։ Թուրքը թշնամին երբեք նման բան չի անի, դու կանես այ հազարամյա մայրապիղծ սողու։ Ինձ ամաչացնում ես, մենք քաջ ու խրող ժողովուրդ ենք, մենք երբեք չենք ամաչում։ Նոյը, Հայկը, Նժդեհը… Նժդեհի անունը չտաս այդ փնթի, չտաս, որովհետև պարտված ու հողեր կորցրած ժողովուրդը ոչ մի իրավունք չունի Նժդեհի անունը հնչեցնել և նրա նկարը սոցցանցերում դնել։ Դու ամեն ինչ տվել ես, տալիս ես, ծախում ես, բայց դու ծախող չես, վաճառական չես, դու չարչի ես, դու սպեկուլյանտ ես, դու ծախու, վախկոտ, խապեբա, դավաճան, քրֆող փախնող, հատ-հատ ծեցվող, ոհմակով մեկի վրա հարձակվող ու դրա պատճառով հայրին կոտորածի տանող ես։ Ու ամենակարևորը, դու գիտես, որ հիմա քո ընկեր թշնամին ձեր տանն է։ Այսինքն մեր տանն է։ Հա,
ձեր տան դուռն է բացում ու նա զորքով չի եկել, բայրակթարներով չի եկել, նա հայի թշնամին է, քո թշնամին չի, դու ես ասել, որ պետք է հետ ընկերություն անես, նա էլ անում է, հենց հիմա նա ձեր տանն է, ձեր տանն է! Միրուկ, ո՞նց է մեր տանը։ Այդպես, ու հիմա քիչ անց, մորդ ու քրոջդ կբռնաբարի ու կմորթի, երկուսին էլ, հենց հիմա, հենց հիմա! Ես ինչ ես ասում, այ հող, ինչի պտի բռնաբարի ու սպանոց։ Որովհետև դու ես այդպես ուզում ես։ Ես? Հապա ով, դու ես իրեն թողել մեր հողի վրա։ Ես? Հանգիստ կմորթի, որովհետև դու ասել ես, որ մենք բանակ չունենք, որ մեր բանակը թալանված է, կմորթի նախանձից, որովհետև դու իր ազգային մուղամն ես խլել ու երգում ես, կմորթի, որովհետև դու մահ ես սիրում, դու դագաղ ես սիրում, դու կենթանի մարդկանց դռների առջև դագաղ ես դնում, հանգիստ կմորթի, քանի որ հերոսների արձանները հանձնել ես, ինչն էլ որ չես հանձնել, պղծել ես, բայց ինքնինչ անի, դու հերոս չունես արդեն, դու չկաս, դու կրվող չունես, պաշպանող չունես, դու տվել ես, ծախել ես, կմորթի ու հետո կգա քեզ մորթել, քեզ, կամ բայրակ թարկուղարգի, քո պատվին, հերը, գալիս է,